լալը մնացականյանի հ անճարները ներկայացնում են զվարճալի մանրապատումներ ըստ Հակոբ Պարոնյանի, հում օր կամ մեծ աղմուկ ոչնչից։ Ներկայացման հեղինակ և ռեժիսոր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Լալա Մնացականյան։ Ներկայացումը տեղի կունենա ապրիլի 1-ին և 7-ին ժամը 19:00-ին։ Հասցե Ամիրյան 26։ Հեռախոսահամար 097-800-88։ Սիրով սպասում ենք ձեզ։ Անջատի պրծա։ Անջատիր ասում եմ։ Սախիցը։